Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել like և բաժանորդագրվել մեր ալիքին։ Հունվարի 11-ին ժամը 17:30-ի սահմաններում ադրբեջանական զուսպ ստորաբաժանումները վերսկսել են կրակը հայ-ադրբեջանական սահմանի արևելյան ուղությամբ տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ, օգտագործելով նաև հրետանային միջոցներ և անօթաչու թռչող սարքեր։ Հայկական կողմը դիմել է համարժեք գործողությունների։ Ժամը 18:30-ի դրությամբ փոխհրաձգությունը շարունակվում է։ Այս մասին հայտնում է ՀՀՊՆ-ն։ Իրադրության զարգացումների վերաբերյալ պաշտպանության նախարարությունը տարբերաբար հանդես կգա հաղորդագրություններով։ Մեր տեղեկություններով ադրբեջանական սադրանքի արդյունքում հայկական կողմն ունի 2 զոհ և 3 վիրավոր։ Գեղամասարի ղեկավար Հակոբ Ավետյանը մեզ հետ զրույցում հայտնեց, որ Նորաբակ գյուղում լսել էին կրակոցների ձայները, ինտենսիվ կրակոցներ էին դիրքերի վրա, որոնք գյուղում ևս պարզ լսվում են։ Խոշոր տրամաչափի զենքերից էին կրակում, այս պահին ևս կրակում են։ Հայկական կողմի զոհերի և վիրավորների մասին Ավետյանն ասաց. Խոսակցություններ կան զոհերի մասին, բայց այս պահին հստակ որևէ բան չեմ կարող ասել, Աստված անի ճիշտ չլինի։